Լոռու մարզի Փամբակ համայնքում 420 բնակիչ եւ 135 տնտեսություն կա։ Գյուղի գլխավոր խնդիրը համայնքային կենտրոնի բացակայությունն է։ Չկա նախադրոցական ուսումնական հաստատություն։ Շենքային պայմանների բացակայության պատճառով համայնքում մշակութային կյանքը կատվածահար է եղել, նշեց համայնքի ղեկավարը։ 2014-ին համայնքի միջոցներով խճապատված գյուղամիջյան ճանապարհներն այսօր նորից նորոգման կարիք ունեն։ 30 տարվա պատմություն ունեցող խմելու ջրի ներքին ցանցը անմխիթար վիճակում է։ Սեփական միջոցներով ժամանակ առ ժամանակ խողովակները նորոգվում են, սակայն հիմնանորոգման համար ֆինանսական մեծ ներդրումներ են անհրաժեշտ։ Կապի բաժանմունքն է վագոն տնակը, բուշտն է վագոն տնակը, գրադարանն է վագոն տնակը, այսինքն մի հատ նորմալ շենքային պայմանալի պետ կարուշները հավաքվեն միտեր, ուրեմն խնդիր ունենք փողոցային լուսավորության հետ, մենակ կենտրոնական ճանապարհի վրա ենք վառում պետ բանը գիշերները լույսը, որովհետև ֆինանսական պրոբլեմներ ունենք։ Որոգման ցանկ չկա, անհրաժեշտություն եւս չկա։ Պատճառը ցանկատարածությունների բացակայությունն է։ Համայնքում կան օրոքված դպրոց եւ սա թերևս միակ լուսավոր կետն է Փամբակ համայնքում։ Անի Հարությունյան, Մոլորակ։